Մի օր դու կհասկանաս, որ նույն մարդը կյանքում երկու անգամ չի հայտնվում, և այդ պահին նա գուցե արդեն կողքիդ չլինի։ Մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ ամեն ինչ արագ է, որտեղ ասում են՝ ուրիշին կգտնես։ Բայց ճշմարտությունն այն է, որ ոչ բոլորն են փոխարինելի։ Երբեմն քո կյանք է մտնում մի մարդ, ով կապվում է քեզ հետ հոգու մակարդակով։ Դա ոչ միայն համակրանք է, այլ ինչ-որ հազվագյուտ և խորը բան։ Եթե կորցնես նման կապը, նրա տեղը հեշտությամբ չի լցվի։ Դու կարող ես փնտրել նրան ուրիշների մեջ, բայց ամեն ինչ նույնը չի լինի։ Մենք հաճախ վիրավորում ենք ամենամտերիմներին, լռությամբ կամ հպարտությամբ, կարծելով, թե դեռ ժամանակ կա։ Իսկ եթե հետո չլինի՞։ Ոչ ոք հավերժ չի սպասում։ Ոմանք սիրում են խորը, քանի դեռ իրենց ապահով են զգում։ Երբ նրանք հեռանում են, լռությունը նրանցից հետո ավելի բարձր է հնչում, քան ցանկացած բառ։ Ուստի զգույշ եղիր, պահպանիր նրանց, ովքեր իսկապես կարևոր են, քանի դեռ նրանք կողքիդ են։